Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն առաջիկայում իր գնահատականները կներկայացնի ապրիլյան քարորյա պատերազմի եւ դրա հետևանքների վերաբերյալ։ Այս մասին այսօր նշեց Հայաստանի երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը, պատասխանելով ազատության այն հարցին, թե ինչպես է Ռոբերտ Քոչարյանը գնահատում չորսօրյա պատերազմից հետո ստեղծված իրավիճակը, երբ հայկական կողմը կորցրել է մի շարք մարտական դիրքեր եւ ունի ավելի քան 100 զոհ։ Թարապես այս օրերի իրադարձություններից, այս իրավիճակից կարծում եմ նախագահ Քոչարյանը դեռ առիթ կունենա խոսելու, ինքը իր կարծիքը կարծում եմ կարտահայտի այս ամենի վերաբերյալ։ Նշենք, որ 2 օր առաջ Ռոբերտ Քոչարյանը այցելել էր Ղարաբաղ, որտեղ հանդիպել էր նախագահ Բակո Սահակյանին։ Ղարաբաղի նախագահի պաշտոնական կայքեջի համաձայն քննարկվել է Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին ապրիլի 2-ից 5-ը տեղի ունեցած պատերազմական գործողություններն ու դրանց հետևանքներին վերաբերող հարցեր։ Թե ինչու Քոչարյանի այցի ու հանդիպումների մասին անգամ մեկ լուսանկար չէր հրապարակվել, ինչպես որ դա արվել էր առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի Ղարաբաղ կատարած այցի ժամանակ, Հայաստանի երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավարն ասաց, թե Ռոբերտ Քոչարյանը լուսանկարվելու համար չէր Լեռնային Ղարաբաղ գնացել։ Նա որևէ մեկին որևէ բան ապացուցելու խնդիր չունի։ Սողոմոնյանի փոխանցմամբ Ղարաբաղ այցելելը, զինվորականների ու Արցախի ղեկավարության հետ շփվելը Քոչարյանի համար պարբերական բնույթ են կրում։ Ինչ վերաբերում է ապրիլի սկզբին պատերազմական գործողությունների օրերին, ապա այդ ժամանակ Քոչարյանն ամենօրյա հեռախոսազրույցների մեջ է եղել Բակո Սահակյանի հետ։ Նշենք, որ վերջին շրջանում Ռոբերտ Քոչարյանի անունը հաճախ է կապվում նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի նորաստեղծ համախմբում կուսակցության հետ։ Վիկտոր Սողոմոնյանը, սակայն, հերքեց այդ ուժի հետ երկրորդ նախագահի կապը։ Ես կարծում եմ զարմանալի չէ, ու նմանատիպ փորձել կա խոսելու, հերքելու, բայց այնուամենայնիվ չհավատալու, ցավոք սրտի այդ փորձն էլ կա, եթե հիշում եք Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ էր կապված այդ փորձը, որ այդ խոսակցությունները առաջին օրվանից մինչև հայտնի իրադարձությունները այդ խոսակցությունները չէին դադարում, բայց կարծում եմ հետո բոլորը համոզվեցին, թե ինչ-ինչոց էր։ Այնպես որ հասկանալի է, դուք նույնպես հերքում եք կապը, հնարավոր կապը, բայց առաջիկայում խորհրդարանական ընտրություններ են տեղի ունենալու, համագործակցության հնարավորություն կա քաղաքական այս նոր ուժի հետ, Վարդան Օսկանյանը ստացած։ Իվերջո նրանք գործընկերներ են, բավական մոտ գործընկերներ, եւ շարունակում են շփումներն առնել։ Գիտեք, որևէ կուսակցության հետ համագործակցությունը պետք է նախորդի Ռոբերտ Քոչարյանի որոշումը ընդգրկվել ակտիվ քաղաքական գործընթացների մեջ, ինչը մինչ օրս չի եղել։ Ձեզ հիշեցնեմ, որ նախագահ Քոչարյանը դեռևս վաղուց հայտարել էր, ես ինքս էլ դա կրկնել եմ մի քանի անգամ, որ եթե ինքը որոշում կայացնի մտնել ակտիվ քաղաքականություն, ապա ինքը անձամբ կհայտարարի դրա մասին։ Նման հայտարարություն մենք դեռ չունենք, այնպես որ նախ պետք է, եթե նման բան լինելու է ընդհանրապես, նախ պետք է սպասել այդ հայտարարությանը եւ հետո արդեն տեսնել, եթե համագործակցության ինչ հնարավորություններ կան կամ այդ ներգրավում ու ակտիվ քաղաքականության մեջ իրենց ինչ են ներկայացնում եւ այլն, այնպես որ եկեք սպասենք։ Բայց բացառված չէ, որ կարող է լինել նման հայտարարություն։ Գիտեք, ձեր խմբագրության մեկ այլ լրագրողի տված հարցազրույցում Քոչարյան ասել էր երբեք, միասա երբեք։ Հիշեցնենք, Ազատություն ռադիոկանի թղթակից Աննա Սոուսին տված բացառիկ հարցազրույցում Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը չէր բացառել վերադարձը մեծ քաղաքականություն։ «Երբեք, միասա երբեք», ասել էր Քոչարյանը, միաժամանակ ընդգծելով, որ ինքը դեռևս չունի որոշում այս հարցի հետ կապված։ В политике говорят никогда не говори никогда, да? Формула такая. Каким образом всё это получит дальнейшее развитие, я затрудняюсь сказать.